Եկել ենք օղմից եկանք Ներ ժողովրդական արվեստի պատմությունները Այ անկյունից դուս եկա Աբովյանս այստեղ կնի Մենակ ես քամին չխանգարի Հելը մոր թույլա ոնց որ Կոնյակի գործ, հա, ցուցանակը իրանք են սարքել, հա։ Ներել սելֆոզնա։ Ներել սենց անցումա, առանց սվետաֆորի։ Ներս մարդիկ վազում են, որ մի քիչ նեղություն տան մեքենաներին։ Հելը որ մեքենային հետյոտից շատ ենք հարգում։ Բայց անցնում է կամաց-կամաց։ Ես էլ գետինն ասենց տեսք ունի գոտերի տակ։ Ափսոս էլ ա, չէ՞, ես գեղեցկությունը։ Գոտատակ ենք տվել։ Այս մասն էլ արդեն խոտից հասկանում ենք, որ սեփական շնորհել է։ Հակին կյանքի փորձ ենք ձեռք բերել։ Եղել կանգառն, հա։ Գիտեք, կանգառներ սիրում եմ նկարել։ Դե մի անգամից քաղաքի մոդան հասկանում ես, չէ՞, ով ինչ է ակնում։ Մտի չէր մութը, մտեսեք։ Չէ, ես աստատ սեպական աշնորել եմ ես, մենակ խոտը չի։ Սա ակնաբուժական կենտրոն էր գրած կարծում են անգամ նայեցինք։ Ես Աբովյան փողոց, որ ասում են, շատ հաճախ ես մասն եմ չեմ ամբի պատկերացնում։ Հետաքրքիր է, չէ, ես Աբովյանի վրա ծնված, Ես ակնաբուժական միրոպե հայերեն է ցույց տամ, թե չէ կռիվ կլինի էլի։ Ակնաբուժական կենտրոնը պարզվեց ոչ մի բանը սեփական չի, թիվ հիվանդանոցային համալիր։ Չէ, չեմ հավատում, ինչ-որ մի բան այն չի, այն խոտը չես խաբի։ Եհա, Էրեբունի, նա չէ ընդեղ։ Ահակին սիրունա, չէ։ Բա հիմա մի հատ մտովի ես ծառերը հանեք, տեսեք ինչ կմնա։ Այդ սեռի բազալտից շենք, երկու այդ սեռի բազալտից շենք։ Ուսանողներ են, նկատում եք, հա, մեծ մասը։ Ես է կանյակի գործարանը մի հատ էլ է ցուցանակ սարքել։ Հլա եկեք մտնենք ես առաջի հիվանդանոցի ես տարածքը։ Ես ինչ սիրուն է ներսը։ Հրենայք։ Լավ, ես ստեղից հենա Հերացի փողոց երևում է, հետ գնամ։ Չէ, առաջի հիվանդանոցի խոտի գործը ընտիրը, եթե սենց էլ հիվանդ են բուժում, էն էլ Աբովյան փողոցնա, ընդեղ մնաց։ Բայց էլ ես ծառերը նայեք։ Շատ լավ է։ Անկեղծ ուրախացրեց
առաջի հիվանդանոցը։ Էն էլ ակնաբուժական կենտրոնն է։ Անդեղ էլ Աբովյան փողոցն է։ Վերջը միած սեփական բան կթա, մի քիչ հանգստացա։ Ես սրանք եմ պաստորեն սախ գեղեցկացնողը, տարածքի։ Ինգին հինգա պակաս, Դավիթ Հաշենում հայտնվեցինք։ Ես փողոցի անունը չգիտեմ, բայց հեսա դուրս կգանք կենտրոնական փողոցը Դավիթ Հաշենի։ Ես Զախից եթե, հա, գրված է, Վիլարդանոց է։ Ստուֆի շենքը։ Ես է, մոտեցանք Խաչմերուկին, կենտրոնական փողոցին։ Երևան Սիթի Խաչմերուկին։ Հա, ես Խաչմերուկի վրա Երևան Սիթին։ Տանը պարզեցի, որ մնացած նկարածս չի ստացվի։ Բայց երևի վաղն էլ, որտև գործ ունեմ ընդեղ։ Կանք ես անարդար տեղը, ես ինչ եք անում, գնացեք անարդ։ Կենանք ես էր ինչ ալնելու, ես մասիվում ենք, դե մութը բան չեք ասկանա երևի, ինչ ենք։ Հա, չխաղացինք, տեղ չկա։ Դենանք էսօր արդարությունը կհաղթանակի, թե հելի կվոտնը հարվի։ Ասմեք արդարություն չկա, վերջապես։ Ոնց է այդ խոսքը։ Ցույց տու, բայց ուստ դժվար արդարությունը հաղթանակի։ Հա, լավ, ինձ ցույց տամ ցույց տա։ Յոթով յոթ էր, կցեցի, լավ մնաք։